Առաջինի եթերում մանրամասներն են, տաղարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը, բարև ձեզ։ Այսօր մեր հաղորդումը մենք ունենք հարցազրույցով, մեր հյուրն է քաղաքագետ, գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիա և իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը, որը միացել է մեզ տեսակապով։ Բարև ձեզ, պարոն Օրդուխանյան։ Բարև ձեզ։ Երեք Հայաստանում, չգիտեմ որքանով է հարիր այս բառը, նշվեց Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության անկախության հռչակագրի, իրականում անկախության հռչակագրի ընդունման օրը, հնչեցին տարբեր հայտարարություններ, հիմնականում մեր արցախցի հայրենակիցների կողմից, այն մարդկանց կողմից, որոնք համարվում են Արցախի քաղաքական էլիտա, նախագահների կողմից Արցախի և Հայաստանի արվեցին հայտարարություններ։ Տպավորություն է ստեղծվում, որ Արցախի խնդիրը, ես փորձում եմ դատել այդ հայտարարություններից, դա խնդիր է, որը կամաց-կամաց վերածվում է այն խնդրին, որը մենք ունեցել ենք, դա Եղեռնի ճանաչումն էր, Եղեռնի ցեղասպանության միջազգային ճանաչումը, եւ այդ մտ տպավորություն է ստեղծվում, որ այսպես թե այնպես լուր լրրելյալ կոնսենսուսով Հայաստանում այսպիսի մի որոշում է կայացվել։ Համենայն դեպս, երբ որ ես լսում եմ այդ հայտարարությունները, մենք չենք մոռացել, մենք պայքարելու ենք, մենք սա ենք անելու, նա ենք անելու, պիտի սա անենք, սա անենք, սա անենք, եւ իրականում ոչ մի բան չի արվում։ Տպավորություն է ստեղծվում, որ այսպիսի մի համաձայնություն կա այս հարցում։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Գիտենք, որ բոլորիս համար հարցը շատ զգայուն է եւ հետեւապես ունի էմոցիոնալ եւ ռացիոնալ կողմեր։ Պարզ է, որ բնակչության հույզերը այս առումով իհարկե հասկանալի են, բայց միևնույն ժամանակ նկատի ունենանք, որ քաղաքական շրջանակների համար սա քաղաքական շահերի սպասարկման մի նոր հարցադրում է դառնում, որը փորձ է արվում ներառել ներ հայաստանյան Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգում։ Իհարկե բոլորը շատ լավ գիտենք հետևյալ երկու փաստը, որ Արցախի Հանրապետության հռչակումը հանրաքվեով ժողովրդական պրոցես էր, բայց ցավոք սրտի մեկ ստորագրությամբ այդ հանրաքվեի արդյունքն ամբողջությամբ չեզոքացվեց, փոշիացվեց, խոսքը վերաբերում է Արցախի պետականության կամ Արցախի Հանրապետության լուծարման ակտին ստորագրված Արցախի Հանրապետության նախագահի ձեռը։ Սրանք այս երկու իրողություններն են, որոնք մենք պետք է հաշվի առնենք, մնացած մոտեցումները հարցին կրկնում եմ, էմոցիոնալ կարող են լինեն եւ բնակչության մոտ, արցախահայության մոտ հույզերը դեռ շատ երկար են տևելու եւ մենք այս ամենը պետք է հասկանանք։ Մի բան է, կրկնում եմ, փորձել սա դարձնել ներ հայաստանյան քաղաքական օրակարգի բաղկացուցիչ, շատ լավ հասկանալով հետեւյալը, որ առաջին հերթին Արցախի ճակերտներում ասենք փրկության համար ռուսական միջնորդությունը բերեց Արցախի ադրբեջանացման, եւ սա փաստ է, այնպիսի ադրբեջանացման, որ նույնիսկ բնակչությունը ստիպված եղավ լքել իր ծննդավայրը։ Եւ երկրորդ շատ կարեւոր հանգամանքը այն է, որ այս խնդիրը դարձնելով կամ փորձելով դարձնել ներ հայաստանյան քաղաքական օրակարգի մաս, բնականաբար շրջանցվում են այն հանգամանքները, որ այդ միջնորդ, նույն միջնորդ Ռուսաստանը առաջինն էր, որ 2020 թվականի պատերազմից հետո նախագահի մակարդակով ճանաչեց Արցախը, 7 շրջանները, որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, բարձրաձայնեց այդ մասին նախագահի մակարդակով եւ նաեւ նշեց, որ Ադրբեջանն իրավունք ուներ նաեւ ուժ գործադրելով վերահաստատել իր վերահսկողությունը այս տարածքի նկատմամբ, եւ մենք նաեւ գիտենք, որ միջազգային հանրությունը նույնպես տարբեր միջազգային փաստաթղթերի հիման վրա այս իրողություններից հետո կարծես թե այս հարցը բացառությամբ արցախահայության վերադարձի իրավունքի միջազգային իրավական հիմքերի քննության, ես կարծում եմ, այս պրոցեսը պետք է հենց արցախահայերը նախաձեռնեն վերադարձ հայրենիք այս իմաստով, այս ամենը փորձում են ներառելով հայաստանյան օրակարգում բնականաբար նաև այն պայմանավորվածությունները, որոնք որ կան Ալմատայի հռչակագրի
կետերը, այսպես ասենք, շրջանցել, իսկ մենք գիտենք, թե որ սուբյեկտներն են մշտապես խուսափել եւ այսօր էլ խուսափում Արմաթայի հրճակագրի հիշատակումից, առաջնահերթորեն Ռուսաստանի դաշնության մասին է խոսքը, փորձել պահպանել խնդրի, այսպես ասենք, ապագայի հետ կապված շատ մշուշոտ միջավիճակ, որը բացարձակապես օգտագործվելու է քաղաքական նպատակներով Հայաստանի Հանրապետությունում, եւ օգտագործվելու է այս հարցը Հայաստանի Հանրապետությունը տանելով, այսպես ասենք, փափուկ գործիքներով, բայց միևնույն ժամանակ տանել սուբյեկտազրկման ճանապարհով, որովհետեւ վերջին օրերին մենք տեսանք, թե Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի միջեւ ռազմավարական շահերը եւ նախատեսումները պայմանավորված Հայաստանի Հանրապետության հետ, ինչպիսի ներդաշնակ եւ ունիսոն, այսպես ասենք, հոսքով ընթանում են առաջ։ Լեռնային Ղարաբաղում, Արցախում հայեր չկան, Իլհամ Ալիևը Մեհրիբան Ալիևայի հետ երեք այցելել է Դադիվանք, որտեղ նրանց զեկուցել են պատմությունը Դադիվանքի, որը որ Հայաստանի հայերի հետ ընդհանրապես որևէ առնչություն չունի։ Իսկ մենք այս ֆոնին եւ այս համատեքստում շարունակում ենք իրար մեղադրել, խոսքը գնում է իշխանության մասին եւ ընդդիմության մասին Արցախի կորստի մեջ։ Կան ուժեր, որոնք մեղադրում են Ռուսաստանին, կան ուժեր, որոնք մեղադրում են Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը եւ իշխանությունը մեղադրում են Լեռնային Ղարաբաղի իշխանություններին եւ ընդդիմությանը։ Որքանով է այս դիսկուրսը արդեն ներհայաստանյան, ընդհանրապես որքանով է սա նպատակահարմար, եւ արդյոք ռացիոնալ է այսօր խոսել մեղավորության մասին, եւ արդյոք սա չի նշանակում հերթական անգամ հրաժարվել, իրականում հրաժարվել Արցախ Հայաստան հայերի վերադարձի մտահղացումից եւ գաղափարից։ Գիտեք ինչ, այս խնդիրը բոլորիս ակնհայտ է եւ բոլորն են կարծում գիտակցում, որ սա տասնամյակների արդյունքում հասունացած խնդիր է, եւ այստեղ մեկ մեղավոր կամ պատասխանատու որոնելը նմանվում է, կրկնում եմ, քաղաքական օրակարգում մշուշը, անորոշությունը շարունակաբար առաջ տանելու միտումներին։ Բայց այն, որ ինչպես սկզբում նշեցի, Արցախահայությունը իրավունք ունի վերադարձի, ես կարծում եմ այս հարցը պետք է ժողովուրդն է ամեն դեպքում սուբյեկտը, Արցախահայությունն է սուբյեկտը, եւ իրենք պետք է կենտրոնանան, ձևակերպեն իրենց պահանջը, եթե իսկապես այդպիսի ցանկություն կա, եւ սա փորձեն դարձնել իրենց միջազգայինորեն ընդունելի իրավունքի իրացման շատ կայուն եւ հիմնավոր հնարավորություն։ Բայց մենք տեսնում ենք, որ այսօր թե Արցախի իշխանությունը, որը լուծ արեց պետականությունը հաստատիորեն, փորձում են մեղադրել այդ կորստի մեջ Հայաստանի Հանրապետության իշխանությանը, հակառակն ենք տեսնում, տեսնում ենք այլ սուբյեկտների, սա փող կապակցված, այսպես բազմաթիվ իրար հետ կապեր ունեցող տասնամյակների արդյունքում հասունացած իրավիճակ է ցավոք սրտի, եւ եթե մենք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ այդպես էլ Արցախի անկախությունը չճանաչեցինք, սրա հիմքերը մենք պետք է փորձենք հասկանալ։ Սա ոչ թե քաղաքական կամքի բացակայության արդյունք է, այլ կրկնում եմ, այն միջազգային փաստաթղթերի, որոնցով, որքան էլ որ ժողովրդի համար Արցախի հարցը պահվում էր որպես քաղաքական օրակարգում նաև դիվիդենդներ հավաքելու նախորդ իշխանությունների այլ քաղաքական սուբյեկտների կողմից, այնուամենայնիվ բոլորիս հայտնի է միջազգային փաստաթղթերով, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության տիրույթում դիտարկելու հարցը Արցախի օրակարգից երբևէ ցավոք սրտի դուրս բերված չի եղել, եւ բանակցությունները եղել են հիմնականում այլ խնդիրների առանցքի վրա եւ ոչ թե ճանաչման առանցքի վրա։ Սա է հավանաբար նաեւ ստեղծել այն իրավիճակը, որ ճանաչում այդպես էլ տեղի չունեցավ որևէ միջազգային սուբյեկտի կողմից, բայց սա չարյաց փոքրագույնը կհամարվեր, եթե այսօր ցավոք սրտի Արցախահայությունը ստիպված չլիներ տեղահանվել այդ անմարդկային պայմանների հետևանքով, այն բլոկադայի հետևանքով, որը ապահովվեց նաև ռուսական կողմի միջնորդությամբ, և որը լուր ու մունջ հետևեց, թե ինչպես տասնյակ հազարավոր մարդիկ լքում իրենց բնակավայրը։
Այս ամենը հասկանալի է, որ ոչ թե լոկալ նշանակության, այլ տարածաշրջանային նշանակության քաղաքական նպատակներ հետապնդող գործընթաց է եղել, որովհետև դրանից հետո սաստկացան Հայաստանի Հանրապետության ուղված իռացիոնալ պահանջները, որոնք վերաբերում են, այսպես ասված, Զանգեզուրի միջանցքի տրամադրմանը ռուսական վերահսկողության ադրբեջանական տեղաշարժերի ապահովման իմաստով։ Սրանք փոխկապակցված շղթայի տարբեր բաղկացուցիչներ են, եւ այսօր Հայաստանի Հանրապետության առաջնահերթ խնդիրը շարունակում է մնալ իր տարածքային ամբողջականության եւ սուվերենության պաշտպանությունը, եւ հետեւապես չստորագրել որևէ փաստաթուղթ, որը կարող է այս երկու հաստատումները մեր պետականության կասկածի տակ առնել։ Այնուամենայնիվ, պարոն Օրդուխանյան, կան նաև գործուն քայլեր, եւ այդ գործուն քայլերը անում են հենց արցախցիները։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Արցախի Հանրապետության քաղաքացիական հասարակության շուրջ 50 կազմակերպություններ դիմել են պահանջով Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության գործող նախագահ Յան Բորգին, որտեղ նշվում է, որ ԵԱՀԿ-ն եւ նրա Մինսկի խումբը պարտավոր են ուշադրության կենտրոնում պահել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցը եւ պաշտպանել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների ամբողջ համալիրը։ Սա իրականում ինչ ազդեցություն կարող է ունենալ, արդյոք արցախցիների ձայնը լսելի կլինի ԵԱՀԿ-ում, եւ ինչպես է այս ամենը կորելացիա ենթարկվում այն պահանջների հետ, որը հնչեցնում է Բաքուն, կապված ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի լուծարման հետ։ Տեսեք, եթե այս պահանջները լինեին նախորդող տարիներին, երբ շատերս գոչ էին անում, որ Արցախահայությունը իր սուբյեկտայնությունը ցույց տալու համար որոշակի քաղաքական քայլերի գնա, այդ թվում իր կողմից ընտրած իշխանությունների միջոցով, մենք տեսնում ենք չեզոք մոտեցումներ եւ նույնիսկ շատ առաջարկներ այդ թվում միջազգային հանրության կողմից հանդիպումների Բուլղարիայում, Սոֆիայում կայանալիք հանդիպման եւ այլն, որից հրաժարվեցին Արցախի իշխանությունները, մենք չտեսանք պահանջը ժողովրդի, որպեսզի իշխանությունը գնա եւ հանդիպի, մի բան էր այդ պայմաններում հարցի բարձրաձայնում, մեկ այլ բան է այսօրվա ստեղծված իրավիճակում։ Ես կարծում եմ, օբյեկտիվության տեսանկյունից, եթե նայենք, հույզերը մի կողմ դնենք, այսօր կարգավիճակի հարցի քննարկում միջազգային հարթակներում չեմ կարծում, որ որևէ միջազգային կառույց հանձնառու կլինի այս հարցերով զբաղվելու, եւ թերևս միակը, որ այսօր հնարավոր է արդեն այս ստեղծված իրավիճակում, դա Արցախահայության իր հայրենիք, իր ծննդավայր վերադառնալու եւ այնտեղ բնակություն շարունակելու իրավունքի պահանջը կարող է լինել։ Կարգավիճակի մասով ես չեմ կարող վստահ լինել, որ դա այսօր հնարավոր է, որովհետեւ այդ նույն միջազգային հանրությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, հաշվի առնելով նաեւ դրանում ստացվում է այսօր Արցախի տարածքը որպես այդպիսին, եւ այս պարագայում չլինելով տարածքի վրա, այսինքն հողի վրա չլինելով, լինելով դրանից դուրս պահանջել կարգավիճակի ճանաչում, սա իրականության հետ բավականին այսպես դժվար համատեղելի իրողություն է, իսկ վերադարձինը լեգիտիմ պահանջ կարող է լինել, որովհետև վերադարձի պահանջը հնարավոր է ձևակերպել, երբ բնակչությունն ուղակի տեղահանվել է այդ տարածքից։ Այնպես որ այստեղ կարծում եմ գերագնահատված է պահանջի քննության դրական արդյունքի ակնկալումը տվյալ եվրոպական կառույցից, բայց թող ակտիվություն դրսևորեն, նորմալ է, իրավապահանջությունը եւ իրավատիրությունը կարող է խնդրի վրա ուշադրության կենտրոնացումը պահել շարունակաբար եւ նաեւ ցույց տալ Ադրբեջանին, որ այնուամենայնիվ, եթե տարածքային ամբողջականության մասով, այսպես ասենք, հա, քեզ հետ կապված խնդիրներ չկան, բայց Ադրբեջանը ունի խնդիր բնակչության մասով, որովհետեւ այն պայից սկսած, երբ Ադրբեջանի վերահսկողությունը հաստատվեց Արցախի նկատմամբ, այդ պայից են սկսած Արցախահայությունը ստիպված եղավ ուղղակի լքել, այսպես տեղահանվել, եւ սա բավականին լուրջ խնդիր կարող է դառնալ Ալիևի համար, եթե Արցախահայությունը հարցին նայի այս տեսանկյունից, իսկ Արցախի իշխանությունները, այսպես ասենք, որոնք այսօր ֆիզիկապես Հայաստանում են տեղակայված, սուբյեկտայնության եւ իրենց այդ լեգիտիմության հարցը բավականին հեղեղուկ է այն բանից հետո, երբ նախագահի մակարդակով, այսպես ասենք, ստորագրվել է պետականության լուծարման ակտը,
որը շուտով արդեն որի 1 տարին կլրան, այսինքն ինչի կարգավիճակի մասին են խոսում, եթե ժողովրդի կողմից ընտրած ազգային ժողովի կողմից նշանակված նախագահը լուծ արել է Արցախի պետականությունը։ Իդեպ վերադարձի մասով, վերադարձի համատեքստում երեք հենց այդ անձը, Սամվել Շահարամանյանը նշել է, որ պատրաստ կլինի բանակցելու վերադարձի մասին, ես կարող եմ միայն ենթադրել երևի Ադրբեջանի հետ, այն ժամանակ, երբ որ երաշխիքներ կտրվեն իրեն, որ անվտանգության, որ արցախցիները կարող են անվտանգ վերադառնալ Արցախ իրենց հայրենիք, եւ նոր այդ ժամանակ նա պատրաստ է լինելու բանակցել, որքանով է տրամաբանական, եթե ոչ ողջամիտ, այսպիսի մոտեցումը խնդրին։ Մենք կնստենք եւ կսպասենք, երբ մեր սկուտերի վրա կմատուցեն երաշխիքներ, որ նոր մենք մտածենք բանակցենք թե չբանակցենք։ Սա Արցախը հայությանը նոր հույզերով, այսպես ասենք, կերակրելու քաղաքականություն է, որովհետև տվյալ անձը շատ լավ պետք է գիտակցի, որ Ադրբեջանը ըստ էության իր հետ բանակցության չի գնա, առավել ևս այն բանից հետո, երբ ինքը իր ձեռքով ստորագրել է Արցախի լուծարման ակտը եւ հետեւապես դրանով նաեւ իր կարգավիճակն է ոչնչացրել որպես նախագահ։ Այսինքն այս պարագայում պարզ է, որ Ադրբեջանը չի գնա այս հարցի շուրջ բանակցելու, բայց ինքը այս հայտարարություններով կրկնում եմ, կրկին հուզական վիճակը փորձում է պահել, այսինքն խնդիրը տակ պահել, հետագայում նաեւ չբացառելով դրանում մեղադրել որպես խոչընդոտող կողմ, որպես ոչ կողմնակից կողմ Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանություններին եւ այդպես հույզերը տակացնելով Արցախայությանը տրամադրել քաղաքականապես նախապատրաստել օրինակ Հայաստանի Հանրապետության իշխանությունների դեմ։ Սա հասկանալի է տեխնոլոգիական առումով եւ եթե նման նպատակադրումներ կան, ես կարծում եմ դրանք շատ ավելի վաղ պետք է կանխվեն եւ Արցախայությունը ինքը պետք է ըստ էության ներկայացուցիչ ընտրի իր շահերի եւ միջազգային հարթակներում վերադարձի հարցը պետք է դառնա քննարկման առարկա։ Կրկնում եմ, կարգավիճակի կամ բանակցությունների կամ երաշխիքների մասին խոսելը բավականին, այսպես ասենք, անհեռանկար է։ Այսօր էլ Ադրբեջանը ասում է, որ կարող են վերադառնալ եւ ապրել հանգիստ, բայց դա տեղի չի ունենում։ Այսինքն, ինչի շուրջ պետք է բանակցեն, Ադրբեջանը երբեւե չի ասել, որ ինքը թույլ չի տալու Արցախահայության վերադարձ, բայց մենք հասկանում ենք, որ Արցախահայությունը չունի այն համոզումը, որ այնտեղ վերադառնալով ինքը անվտանգ ապրելու է։ Խոսքը սրա մասին է, ոչ թե խոսույթի մակարդակով երաշխիքների, Ադրբեջանը Հայաստանի հետ էլ տեսնում ենք երկար ժամանակ բանակցում է խաղաղության պայմանագիր, բայց հասկանալի է բոլորիս, որ խաղաղության պայմանագրի ստորագրումն այսօր չի բխում Ադրբեջանի շահերից եւ ոչ միայն Ադրբեջանի, այլեւ Ռուսաստանի Դաշնության շահերից առաջին հերթին, եւ դրա համար մենք տեսնում ենք արդեն 10-րդ եւ ավել այսպես օրինակների կամ առաջարկների փաթեթները, որ կողմերը մեկը մյուսին ուղարկում են։ Ակնհայտ է, որ այստեղ այսպես ասենք ոչ կառուցողական կողմը շարունակում է մնալ Ադրբեջանը, որովհետեւ Ադրբեջանը, եթե Հայաստանի հետ ստորագրում է խաղաղության պայմանագիր այն օրակարգի շուրջ, որը վերաբերում է տարածքային ամբողջականության հարգանքին, սուվերենությանը, սա նշանակում է ինքը հետ պետք է քաշվի այն տարածքներից, որտեղ ներխուժել է մեր սուվերեն տարածքը եւ այլն, եւ ինքը կորցնելու է իր հասարակության մոտ արտաքին թշնամու կերպարի կերակրման հնարավորությունը, որը թույլ է տալիս այսօր Ալիևի կլանին մնալ իշխանության։ Այսինքն Հայաստանի հետ խաղաղության ստորագրումը նաև ներքին իմաստով այսօր ձեռնտու չէ Ալիևին, որը ավելի շատ ամրապնդում է իր քաղաքական ուժը Ադրբեջանի տարածքում եւ 3 ժամ առաջ օրը տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների արդյունքներն էլ վկայում են դրա մասին։ Անդրադառնանք նաև հայ-ադրբեջանական հարաբերություններին։ 3 պատասխանելով համապատասխան հարցին, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նշեց, որ եթե Հայաստանը ցանկանում է Ադրբեջանի հետ բանակցել, շարունակել բանակցել երկկողմ ֆորմատով, առանց միջնորդների եւ առանց Ռուսաստանի ներկայությամբ, հաշվի առնելով նաեւ 20, 21 եւ 22 թվականի այդ 3 թղթի կտորը, որը ստորագրվել են երկկողմ ֆորմատով, իսկ էլ Աստծո, դա Հայաստանի իրավունքն է, հենց այդպես է ասել,
եթե նրանց մոտ դա ստացվի։ Տպավորություն է ստեղծվում, որ այս խոսքերի ետևում իրականում թաքնված է ռուսների վստահությունը, որ Ադրբեջանի և Հայաստանի երկկողմանի բանակցության շուրջ և ընթացքում Ռուսաստանի շահերը առնվազն հաշվի են առնվելու Ադրբեջանի կողմից։ Արդյոք մենք չենք կարող այսօր ֆիքսել, որ մենք գործ ունենալով Ադրբեջանի հետ երկրորդ ֆորմատում, նաև այսպես թե այնպես ունենք գործ նաև ռուսական շահերի հետ։ Ես ձեր ասացի փաստարկումը հիմա բերեմ, այո, դուք իրավացի եք, Լավրովը մանիպուլացնում է, նշելով երկկողմ բանակցությունների մասին, որոնք իրենք չեն նշնորդի, բայց ինքը ասում է, որ այն փաստաթղթերի շուրջ պետք է լինեն, որոնք կամ այն փաստաթղթերի հիման վրա պետք է լինեն, որոնցում կան նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը, մասնավորապես նոյեմբերի 9-ի 10-ի այդ երակում հայտարարությունը, որից երբևէ Ռուսաստանի Դաշնությունը չի հրաժարվի։ Հետևապես, եթե Հայաստանը բանակցում է երկկողմ ֆորմալ առումով Ադրբեջանի հետ, բայց այս փաստաթղթի տրամաբանության հիման վրա, այստեղ ակամայից ներկայ է Ռուսաստանի Դաշնության շահը և ամենակարևոր շահը կապված կոմունիկացիաների վերագործակման հետ, որոնց նկատմամբ վերահսկողությունը ռուսական կողմը ուզում է վերցնել իր տնօրինության, իր տիրապետության տակ։ Հետևապես դա իրականում ոչ թե երկկողմ բանակցություն է լինելու, այլ լինելու է Ռուսաստան-Ադրբեջան մի կողմից և Հայաստան մյուս կողմից բանակցություն։ Հետևապես այս փաստաթղթերի շուրջ մենք Ադրբեջանի հետ բանակցություններում չենք կարող հասնել Հայաստանի Հանրապետության պետական շահերի լիարժեք իրականացմանը, որովհետև այդ կետը, որը առկա է երկկողմ հայտարարության մեջ, նրանք միշտ մեջ են բերելու, միշտ հղում են կատարելու դրան, պահանջելով Հայաստանի Հանրապետությունի ձևակերպում ինչպեսին ուզում է լինել Զանգեզուրյան, միջահանցիկ ճանապարհ եւ այլն, կարևորն այն է, որ այդ կոմունիկացիան վերահսկվի Ռուսաստանի Դաշնության կողմից։ Եվ հետևապես, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բազմիցս հայտարարել է, որ մեր տարածքում արտատարածքային միջանցքան երրորդ կողմի պետության վերահսկողության տակ չի լինելու որևէ միջանցք, սա ուղիղ հակասում է Ռուսաստանի Դաշնության շահերին, և այսօր Իրանում Իրանի պաշտոնյաների կողմից Ռուսաստանի Դաշնության դեսպանին ուղված հայտարարությունը, որ Իրանի համար անընդունելի են աշխարհակաղակական փոփոխությունները տարածաշրջանում, ուղիղ վկայում է այն մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է պնդել, շարունակում է չհրաժարվել այդ ճանապարհի նկատմամբ իր վերահսկողությունը սահմանելու մտադրությունից, ինչը նաև հակասում է Իրանի շահերին։ Այդ դեպքում, պարոն Արդուխանյան, որոնք պետք է լինեն մեր անալիքները, ելքը որն է, եթե մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ գնալ երկկողմ բանակցությունների։ Մենք երկկողմ բանակցությունները, գիտեք, բանակցությունը ինքնին process է, և process-ը կարող է ունենալ դրական, փոքր դանդաղ կամ ինչ-որ տեղերում նաև բացասական, այսպես ասենք, դրսևորումներ, բայց բանակցությունները մենք պետք է օգտագործենք դրան զուգահեռ ամրապնդելով մեր սահմանները, վերականգնելով մեր անվտանգային կարողությունները, և երբևէ որպես նախապայման կամ նախապայմաններ Ադրբեջանի կողմից խաղաղության փաստաթղթի ստորագրման դեպքում ոչ սահմանադրության փոփոխության, ոչ եվրոպական դիտորդների դուրս բերման հարցերը, այդպիսի օրակարգերով քննարկումների մենք չպետք է երբևէ մասնակցենք։ Հակառակը, եվրոպական դիտորդների տեղակայումն է բերել Հայաստանի Հանրապետության սահմաններին, մասնավորապես Ադրբեջանի հետ սահմանը, որոշակի կայունություն, և այդ պահից սկսած մենք լարվածության օջախներ և նոր ներխուժումներ չենք տեսել։ Այսինքն սա շատ աշխատող, արդյունավետ աշխատող գործիք է, և սա է պատճառը, որ ադրբեջանական կողմը սկսում է արդեն շրջանառել այս նոր նախապայմանը, բացի ըստ էության սահմանադրության փոփոխության նախապայմանից։ Հաջիևի հայտարարության մասին եք ասում, Հիքմետ։ Այո, այո, և սա շատ կարևոր նրբություն է, որ մենք այս օրակարգի շուրջ, ընդհանրապես այս օրակարգով որևէ բանակցության չպետք է մասնակցենք։ Եթե օրակարգում կա եվրոպական դիտորդների
դուրս բերման հարցի քննարկում, նույնիսկ ինչ որ երաշխիքների պայմաններում, մենք դրանից պետք է հրաժարվենք, որովհետև մենք գործնականում տեսել ենք, որ մեր սահմանների կայունությունը որոշակի եվրոպական դիտորդների տեղակայումից սկսած է, եւ երբ տեղակայվեցին եվրոպական դիտորդները, դրանից հետո է փաստացիորեն, որ Ադրբեջանը նույնիսկ չցանկանալով այնուամենայնիվ Տավուշի որոշ հատվածներում գնաց Հայաստանի Հանրապետության հետ սահմանազատման եւ նաեւ որոշ տեղանքներից հետ քաշեց իր ռազմական ներկայությունը։ Ես ճիշտ մոտ տպավորություն չի ստեղծվում, որ Հայաստանի գլխի տակ փափուկ բարձ է դրվում Ադրբեջանի կողմից եւ այն ուժերի կողմից, որոնք կանգնած են Ադրբեջանի ետևում։ Օրինակ, երբ որ համատեղ ստորագրվում է Հայաստանի հետ սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, եւ դրա դիմաց առաջ են քաշվում այդպիսի պայմաններ, օրինակ Եվրամիության դիտորդական առաքելության դուրս բերումը Հայաստանից, տպավորություն չի ստեղծվում, որ այդ փափուկ բարձ դնելով Ադրբեջանը եւ այդ ուժերը փորձում են ստեղծել մի իրավիճակ, որը հետագայում թույլ կտա նրանց եւ այդ թվում նաեւ արդարացնել հետագա ագրեսիա, նոր ագրեսիայի դրսեւորումները Հայաստանի նկատմամբ։ Անշուշտ, եթե չլինեն դիտորդները, որևէ մեկը, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունը, որևէ երաշխիք Հայաստանի Հանրապետությանը չի կարող տալ, որ Ադրբեջանը նոր ներխուժումներ չի իրականացնելու։ Եվ մենք ըստ էության մեր այս դրական փորձը կապված եվրոպական դիտորդների տեղակայման հետ չպետք է որևէ բան այդ փոխի։ Քանի դեռ այս գործիքը արդյունաբերաբար աշխատում է, մենք այս գործիքը պետք է պահենք, աջակցենք եւ հնարավորության դեպքում նաեւ ավելի ուժեղացնենք։ Այսինքն, այստեղ փափուկ բարձ կարող են փորձել դնել պայմանական ասած, բայց դա չի նշանակում, որ մենք այդպես ընդունելու ենք այդ ամենը։ Փաստը այն է, որ ստորագրվել է այդ կանոնակարգը, եւ փաստը այն է, որ այդ կանոնակարգի ստորագրումից հետո եվրոպական դիտորդների տեղակայման մասին որևէ խոսք, ներողություն դուրս բերման մասին որևէ խոսք Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյայի շուրթերից չի հնչել։ Հակառակը, մենք գիտենք, որ այս առաքելությունը նաև խորհրդանական մակարդակով վավերացված է կոնկրետ ժամկետով եւ նաև երկարաձգման հնարավորությամբ։ Այսինքն, մի կողմից մենք ունենք արդեն ստորագրված կանոնակարգը, որտեղ նաև Ալմաթայի հռչակագրին, այսպես ասենք, հղում է արված, իհարկե որոշակի վերապահումներ էլ կարող են լինել, բայց սա արդեն դիվանագիտական կոմպոնենտն է, փաստն այն է, որ այս շեշտադրումը կա, եւ փաստն այն է, որ այս փաստաթղթի ստորագրումից հետո եվրոպական դիտորդները շարունակում են իրենց արդյունավետ առաքելությունը ադրբեջանական սահմանին։ Ձեր նշած եւ իմ նշած այդ Հայաստան-Ադրբեջան սահմանադրման հանձնաժողովների համատեղ կորդինացիան կանոնակարգում, բացի Ալմաթայի հռչակագրի վրա հղում անելուց, նաև կա մեկ բաց, ես համենայն դեպս դա նկատել եմ, 76 թվականի քարտեզի վրա հիշատակումը չկա։ Սա ինչ է նշանակում, եւ ես վստահ եմ, դուք եք կարդացել այդ փաստաթուղթը, ձեր աչքին ինչ է այդտեղ աչքի ընկել առաջին հերթին։ Տեսեք, ես դրա համար ասացի որոշակի վերապահումներ, որովհետեւ մենք ինչի ենք ասել։ Մենք հասանք այն բանին, որ Ադրբեջանը չէր ուզում ստորան։ Նախ Ադրբեջանը չէր ուզում սահմանազատում անել, ասում էր նոր կներխուժեմ 4 գյուղեր եւ այլն, հիշում ենք, այն գառնան խոսույթ ադրբեջանական, արդյունքում հիմա ունենք արդեն սահման, սահմանազատված, նոր ճանապար եւ այլն եւ այլն, եւ Ադրբեջանը որևէ ներխուժման պատրվակ լեգիտիմ այդ հատվածներում ունենալ չի կարող, եւ ըստ էության նաեւ կտրվեց իրեն, այսպես ասած, այն էքսկլավային տրամաբանությունից, որ ոսկե պարով ինչ որ այնտեղ հատվածներում էքսկլավ պետք է նա։ Եթե սահմանազատված է, ինքը որևէ պարագայում այնտեղ մտնել չի կարող, եւ ես հարցնեն եք մենք փակել։ Ադրբեջանը ամենքեր խուսափեց ստորագրել այս կանոնակարգը, բայց այնուամենայնիվ ստորագրեց, եւ այստեղ կոնսենսուս է եղել, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա ստորագրված փաստաթղթեր, որպես հիմք իրավական, որպեսզի ենթադրենք հետագայում ըստ անհրաժեշտության մենք նաև կարողանանք վկայակոչել իրավական փաստաթղթերին եւ այս տեսանկյունից այսպես թույլ դիրքերից չներկայանանք։ Ինչ վերաբերում է քարտեզներին, սրանք պարզևոր երկար են բանակցվելու, պարզևոր Ադրբեջանը փորձելու է իրեն օգտակար, այսպես ասենք, քարտեզներ փորձել առաջ խաղացնել, սա արդեն գործընթացն է, որը կարող է երկար տարիներ տևել, բայց կանոնակարգում Ալմաթայի հռչակագրի հիշատակումը արդեն բավականին հիմք է տալիս, այդ թվում Հայաստանի Հանրապետությանը պնդել այն քարտեզների կիրառությունը, որոնք լիարժեքորեն համապատասխանում են այս հռչակագրի բովանդակությանը, որտեղ այս հռչակագիրը ստորագրվել է ավելի ուշ, պարզ է, քան այդ քարտեզները եղել են։ Այսինքն, սրանք արդեն բանակցելու
նրբություններն են եւ մենք ստանում ենք լծակներ բանակցելու ճկունություն դրսևորելու իմաստով եւ քարտեզների հարցը կարծում եմ որ միանշանակորեն այդպես արագ լուծվող հարց չի հաշվի առնելով կրկին Ռուսաստանի Դաշնության այն պնդումը որ այդ քարտեզներն իրենց գլխավոր շտաբում են պահվում, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ հնարավոր չի, որ Ռուսաստանի Դաշնությունը միակը լինի, ով այդ քարտեզները ունեն, եւ եթե մենք գնում ենք այս պրոցեսին եւ եթե արևմուտքը նույնպես հիշատակում է եւ ըստեղյալ խրախուսում է Արմաթայի հռչակագրի այս կոմպոնենտը հայ-ադրբեջանական բանակցություններում կամ խաղաղության փաստաթղթում առհասարակ կարգավորման պարագայում, սա նշանակում է, որ կա լինելու է նաև հետևողական այս իմաստով, որպեսզի Ադրբեջանը նոր տարածքներ կեղծ հիմքերով Հայաստանի Հանրապետությունից չկարողանա վերցնել, ավելին դուրս գալ։ Վարչապետը նշեց, չէ՞, մենք ռազմական ճանապարհով չենք վերադարձնել, դիվանագիտական ճանապարհով։ Այսինքն, սա նշանակում է, որ Ջերմուկի հատված եւ մյուս հատվածներում, որտեղ Ադրբեջանը ներխուժել է, ինքը ստիպված է լինելու մի օր այդտեղից դուրս գալ, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ունի իրավական հիմքեր այդ պահանջը բարձրացնել։ Պարոն Արդուխանյան, հուսանք, որ ձեր լավատեսությունը կարդարանա, շնորհակալ եմ ձեզ։ Խնդրեմ։ Մեր հյուրներ քաղաքագետ, գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիա եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը։ Մենք վերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։ Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերքը թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։
Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Մեր եթերը շարունակվում է։ Այն շարունակվում է տեսակապով, մեզ Վրաստանի Թբիլիսի քաղաքից միացել է մեր գործընկեր քաղաքագետ Գեորգի Մելաշվիլին։ Приветствую вас, Георгий. Добрый день, спасибо за приглашение. Спасибо за то, что приняли. У нас сегодня такая общая повестка. В Грузии, по крайней мере, еще вчера находился с официальным визитом министр обороны Армении Сурен Папикян. И на встрече с премьер-министром Грузии Ираклием Гобахидзе они обсудили региональную безопасность и, внимание, важность совместной борьбы с возникающими вызовами. Это официальный релиз пресс-службы правительства Грузии. О каких совместных вызовах идет речь и с какими совместными вызовами собираемся мы совместно бороться? Ну, это довольно хороший вопрос. Кроме господина министра обороны, у нас был еще визит парламентской делегации Грузии, Международного комитета парламента в Армению. И я думаю, эти два визита, они взаимосвязаны. Грузинская мечта сейчас активно пытается создать себе имидж, что они могут общаться с международными партнерами. После того, как грузинская мечта приняла так называемый русский закон об иноагентах, после этого все визиты в страны Запада для грузинской мечты были отменены, закрыты и так далее. Соответственно, теперь они пытаются компенсировать свой невыездной статус, приезжая в другие страны, в том числе в Армению. Когда мы обсуждали визит Международного комитета в Армению, было довольно комичным то, что одной из главных тем была названа евроинтеграция. То есть то, как Грузия может помочь Армении в вопросе евроинтеграции. Учитывая последние события и учитывая то, что Европейский Совет приостановил процесс членства Грузии, то есть процесс становления и возвращения в европейскую семью, то есть весь процесс приостановки. Исходя из этого, довольно сложно себе представить, чему может грузинская парламентская делегация обучить, скажем так, своих армянских коллег. То есть это абсолютно непонятно, этот визит скорее имел своей целью воздействовать на внутригрузинский политический процесс больше, чем на международный. Что касается вашего вопроса о вызовах, то в регионе вызовов довольно много. В первую очередь это, конечно, война России против Украины. Вероятно, шло обсуждение этого вопроса. Но, с другой стороны, опять-таки, учитывая политическую ситуацию в Грузии, учитывая то, что выборы, до выборов буквально полтора месяца, сложно представить себе какие-либо стратегические вопросы, которые грузинская сторона бы готова была обсудить с армянской стороной. А вы не допускаете, что тут вкралась в это сообщение опечатка, и в Ереване на самом деле обсуждалось не содействие грузинской стороны Армении в процессе евроинтеграции, а наоборот, армянской стороны Грузии? Такая я вопрос, бы не полушутка, полусерьез, да, если? Ну, в каждой шутке доля шутки. Но в нашем случае я с вами согласен. Я думаю, что как раз-таки грузинская сторона на сегодняшний день заинтересована тем, чтобы максимально форсировать процесс интеграции. Но поскольку грузинская мечта сама по себе не может более этим заниматься, теперь они активно пытаются найти другие рычаги влияния на, в том числе, Европейский Союз. И в этом случае коммуникация с армянской стороной может быть крайне полезной. То есть я абсолютно согласен с тем, что возможно, по крайней мере,
мы на этих переговорах не присутствовали, поэтому сказать с достоверностью сложно. Но то, что грузинская сторона активно пытается восстановить процесс евроинтеграции, хотя бы потому, что грузинской мечте это нужно перед выборами, и то, что они рассматривают Армению не только как союзника в этом вопросе, но и как нужную, возможную поддержку, это очевидно. В рамках своего визита в Тбилиси Сулейман Папикян встретился также с грузинским коллегой Ираклием Чайковани, с которым было обсуждено сотрудничество между Арменией и Грузией в оборонной сфере в рамках плана на 2024 год. Также была обсуждена стабильность в регионе, региональная стабильность. Честно говоря, я плохо себе представляю сотрудничество Грузии и Армении в оборонной сфере. Вообще, о чем здесь идет речь? Может быть, у вас есть более развернутая информация? Ну, говоря о военном сотрудничестве, опять-таки, главная проблема Тбилиси сейчас то, что отношения Грузии и Запада на исторически минимальном уровне. Скорее всего, в начале 90-х, может быть, нечто подобное было, но ситуация сейчас, она беспрецедентна. Нам не нужно забывать о том, что военные учения Грузии и НАТО, которые ежегодно проводились уже десятилетия, они были не отменены формально, они были перенесены, но реально все понимают, что они в этом году были отменены. В то же время подобные военные учения произошли в Армении. Исходя из всего этого, конечно, тут тоже очевидно, что речь шла опять-таки о возможных коммуникациях с Западом через Армению. В Грузии 469 неправительственных организаций обратились в Национальное агентство гражданского реестра Министерства юстиции для регистрации согласно закону о прозрачности иностранного влияния. И по словам замминистра юстиции Тамар Кешелашвили, остальные еще стоят в очереди. Означает ли это, что гражданское общество, гражданский сектор, неправительственный сектор приняли условия игры? И означает ли это, что грузинская мечта решила свою задачу? Абсолютно не означает. Во-первых, в Грузии около 30 тысяч неправительственных организаций. Угу. То, что зарегистрировано, сколько вы сказали, около 500, это говорит о том, что всего лишь меньше 1%, в районе 1% организаций зарегистрировано. То есть большая часть независимых гражданских организаций, она, разумеется, не собирается регистрироваться. Режим гражданского неповиновения российскому закону активирован. Я не знаю ни одной реально авторитетной гражданской организации в Грузии, которая бы зарегистрировалась. Наоборот, все большие организации отказались это делать. И мы очень активно видим, насколько болезненно воспринимает грузинская мечта тот факт, что зарегистрировалось всего лишь 500 организаций. Из этих 500 организаций, наверное, большая часть – это те так называемые ГОНГО, организации, которые основаны, собственно, грузинской мечтой и правительством. Часть организаций – это хосписы, это те организации, которые оказывают необходимую ежеминутную помощь людям, и которые просто бы не смогли продолжить свои операции без вот этой абсолютно антиконституционной регистрации. То есть говорить о том, что грузинская мечта одержала победу или каким-либо образом достигла желаемого, разумеется, это не так. Наоборот, те проблемы, которые они получили, те электоральные результаты, которые мы видим уже, исходя из социологии, опросов общественного мнения, все это говорит о том, что этот закон для грузинской мечты оказался ударом, который они не были готовы держать. И очевидно то, что ситуация вокруг этого закона для грузинской мечты осложнилась более, чем они этого ожидали. Прокомментируйте заявление Ираклия Кобахидзе о намерениях грузинской мечты закрыть фактически партию Саакашвили, национальное единение, после выборов. Что это вообще в себе содержит и что мешает господину Кобахидзе сразу, уже не мудрствуя лукаво, закрыть партию до выборов? Ну, во-первых, там не только о едином национальном движении. Кобахидзе, так же, как да. Его
его шеф, господин Иванишвили, они обещают закрыть коллективное национальное движение, и под словом «коллективное» они подразумевают вообще все оппозиционные партии, кроме тех, которые были, собственно, созданы самой грузинской мечтой. Что им мешает это сделать? Очень много чего. Во-первых, крайне маловероятно, что они вообще смогут это сделать, даже после выборов. Во-вторых, если бы они это реально хотели сделать, единственная процедура запрета политической партии через Конституционный суд. Конституционный суд большей своей частью подконтролен грузинской мечте. Если бы они это хотели сделать, они вполне могли это сделать до сих пор. Кроме того, у них уже было конституционное большинство до этого. И, по сути, учитывая, что грузинская мечта потеряла очень большой процент электората, который был прозападным, сейчас они пытаются максимально мобилизовать свой ядерный электорат, который ненавидит партию Саакашвили, Единое национальное движение. И именно вот для этого они делают такие абсолютно непонятные, с одной стороны, с другой стороны, абсолютно дикие обещания, которые не совсем понятно, смогут ли они выполнить даже, во-первых. А во-вторых, разумеется, все эти обещания, они идут абсолютно вразрез с европейской интеграцией, и запрет политических партий, и запрет оппозиции – это то, что Евросоюз не примет никоим образом. Так или иначе, но я думаю, что вы согласитесь с тем, что после выборов, вне зависимости от того, какие там будут итоги, даже в случае победы, грузинской мечте все-таки придется иметь дело с Западом и в первую очередь с Евросоюзом. На что опираются грузинская мечта и лично Иванишвили в своих расчетах? Потому что я думаю, что все понимают, что так или иначе Грузия не является той стороной, в интересах которой заменить Европу, заменить Запад России. Ну, сейчас уже, если посмотреть немножечко назад, очевидным становится то, что главным просчетом Иванишвили была надежда на победу России. Грузинская мечта реально думала, что Россия победит в Украине, они реально думали, что и грядет новый мировой порядок, и они пытались сохранить свое место в этом новом мировом порядке. То, и сделали, Украина... сделали ставку. Они, да, сделали ставку на выигрыш Российской Федерации. После этого все остальные ставки, которые они делали, ни одна из них себя не оправдала. Когда они надеялись, что на выборах в Европарламент выиграют ультраправые, мы увидели, что этого не произошло. Потом они надеялись, что хотя бы во Франции выиграет Марин Ле Пен на парламентских выборах. Этого тоже не произошло. Теперь грузинская мечта пытается поддержать идею о том, что в США на выборах выиграет Трамп, и когда Трамп выиграет, все будет хорошо. Разумеется, эта идея тоже просчет, абсолютно яркий, видный просчет, который понятен любому человеку, который изучает международные отношения или хотя бы политические науки. И то, что этот просчет продолжается, это все результат первичного просчета, такого первородного греха, если вы хотите, ожидания того, что Россия выиграла бы войну в Украине, что Киев бы пал в первые три дня и так далее. То, что этого не произошло, то, что украинское наступление началось даже в Курске, это абсолютная неожиданность для грузинской мечты. И теперь они пытаются как-то сохранить свое лицо, сохранить свою власть. И поэтому мы видим вот эти попытку российского закона, поэтому мы видим обещания вот этого дикого закона о политических партиях и так далее. Все это основывается на вот этой первичной неправильной оценке ситуации и ожидания того, что Россия укрепляется не только в Украине, но и вообще в регионе, в том числе на Южном Кавказе. Насколько я понимаю, вы считаете, что ожидать победы Трампа в ноябре в США не приходится, явно не стоит? Я не знаю, кто выиграет на выборах в США, но когда речь идет о демократическом государстве и когда речь идет об отношениях с демократическим государством, делать ставку на одну конкретную политическую партию, я считаю, что это просто глупо. Вот в этом и заключается главная ошибка грузинской мечты. Мы прекрасно видели, я часто люблю приводить этот пример, когда премьер-министр Израиля приехал в США, он встретился с обеими партиями.
и с республиканской, и с демократической. То, что грузинская мечта делает свой акцент только на одной партии, вот в этом заключается их главная ошибка. А уже кто выиграет в США, это должны решить, конечно, граждане Соединенных Штатов Америки. Есть одна достаточно деликатная тема, которая крайне волнует нас как граждан страны, которая находится под постоянным давлением и постоянно подвергается агрессии со стороны соседнего Азербайджана. Это тема поставок оружия. Известно, это далеко не секрет, что тоже оружие из Франции, оно поставляется через территорию Грузии. На ваш взгляд, изменилась ли позиция грузинского правительства в этом направлении, и может ли визит Папикяна в Тбилиси иметь связь с этим важным для нас вопросом? Ну, правительство, позиция Грузии и правительство Грузии по отношению к конфликту между Арменией и Азербайджаном, она всегда была строго нейтральной. Это было одним из краеугольных камней грузинской дипломатии, и не совершенно понятно, что эта ситуация изменится. У Грузии активные экономические отношения с Азербайджаном, у Грузии активные транзитные проекты с Азербайджаном, и в то же время у Грузии хорошие добрососедские отношения с Арменией. Поэтому какой-либо крен грузинской дипломатии в сторону одной из сторон конфликта, он абсолютно неприемлем, и это абсолютно неожидаемо. Что касается углубления в сотрудничество в военной сфере, это все, разумеется, возможно. Возможно в том случае, если и Грузия, и Армения станут членами НАТО и Евросоюза. И в том числе, если обе эти страны вернутся на вот этот правильный путь развития. Большое спасибо, Георгий, за ваше мнение. Спасибо вам. Մեր հյուրներ, որը մեզ միացել էր տեսակապով, Վրաստանի Թբիլիսի քաղաքից, քաղաքագետ Գեորգի Մելաշվիլին, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո. Կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Քանց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական սապարք են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր գրթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինը, եղեք տեղեկացված։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։
մեր եթերը շարունակվում է։ Ես չէի ուզում անդրադառնալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամառան վերջի օրվա կապակցությամբ երևի տված հերթական մեծ ասուլիսին, բայց այսօր ստիպված եմ դա անել, որովհետև որոշակի վարչապետ Փաշինյանի որոշակի արտահայտությունները եւ շեշտադրումները ակնհայտ անհանգստության առիթ են դարձել եւ մեր հասարակությունում եւ որոշակի տեղեկատվության համաձայն որոշակի արտասահմանյան ներկայացուցիչներում Հայաստանում դիվանագիտական եւ այս առումով ես կարծում եմ, որ պետք է նաեւ խոսել այդ ամենի մասին։ Մասնավորապես Փաշինյանը հայտարարել է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի Պուտինն եւ Ռուսաստանի Դաշնության վարչապետի Միշուստինի հետ նրա աշխատանքային ժանրը փոխադարձ հարգանքն է, որտեղ վիրավորանք չի կարող լինել, եւ փաստացի կոչ է արել բոլորին, ի դեպ պատասխանելով հայկական ժամանակի հարցին, եւ նա նշել է նաեւ, որ ճիշտ չի համարում գործընկեր պետության մասին այդ բառապաշարով խոսել։ Սա չի ընդունում Նիկոլ Փաշինյան ընդհանուր առմամբ, արվել են նաև տարբեր ռևերանսներ Ռուսաստանի նկատմամբ, նա հայտարարել է, որ 102-րդ բազայի խնդիրը այս պահին ընդհանուր առմամբ որևէ հարց չկա, չի քննարկվում, շնորհակալություն է հայտնել Զվարթնոցից դուրս գալու համար ռուսներին եւ հայտարարել է, որ այս պահին հապկում մեր անդամակցությունը սարեցված է եւ դա բավարար է։ Ընդհանուր առմամբ այս ամենը բերել է մի իրավիճակի, երբ որ մեր երկրի ներսում անհանգստություն է առաջացել կապված Հայաստանի հետագա արտաքին կուրսի եւ վեկտորի հետ։ Մասնավորապես կա անհանգստություն եւ այդ մասին մենք արդեն վաղուց ենք խոսում, որ օրերից մի օր կարող է կրկնվել այն, ինչ մենք անվանում ենք սեպտեմբերի 3։ Մասնավորեցնեմ, որ սա խոսքը գնում է 2013 թվականին Սերժ Սարգսյանի կողմից միանձնյա ընդունված որոշման մասին, որով Հայաստանը մցվեց հենց այդպես մաքսային միություն։ Այն ժամանակ, երբ որ միջ այդ շուրջ 3 տարի Հայաստանը գնում էր դեպի Եվրոպա, դեպի Եվրամիության հետ ասոցացման պայմանագիր։ Այսօր իրականում տպավորություն է ստեղծվում, որ այդ վտանգը բավականին ռեալ է։ Մենք խոսում ենք սեպտեմբերի 3-ի մասին եւ նկատի ունենք, որ Հայաստանը ուղղակի կարող է վերադառնալ ռուսական ազդեցության օրբիտա, եւ դա շատ վատ հետևանքներ ունելու մեզ համար, որովհետեւ մենք շատ լավ հիշում ենք, ինչ է տեղի ունեցել մեր երկրի հետ այդ սեպտեմբերի 3-ից հետո 13 թվականին։ Մենք ունեցանք 16 թվականի քարորիա պատերազմ, մենք ունեցանք Ռուսաստանի կողմից Ադրբեջան հարցակողական զենքերի մատակարարումների կտրուկ աճ, մենք ունեցանք հարաբերությունների վատ տարածում, չնայած Սերժ Սարգսյանի լեգիսլատուրայինի տարիներին այդ մասին մարդիկ նախընտրում էին չխոսել իշխանության օղակներում, բայց ես գիտեմ, որ դա այդպես է եղել։ Եվ վերջում դրամաբանական ավարտ եղավ, մենք ունեցանք 44-օրյա պատերազմ Ռուսաստանի խայտառակ դերակատարմամբ 21-22-23 թվականները Արցախի հայաթափում։ Ես վստահ եմ, որ եթե ժամանակին սեպտեմբերի 3-ը չլիներ եւ Հայաստանը տրամաբանական շարունակեր իր ճանապարհը դեպի Եվրամիություն եւ այդ ասոցացման պայմանագիրը ստորագրվեր եւ մենք ել ավելի չկապենք մեզ Ռուսաստանի հետ, այդ ամենը ուղղակի տեղի չեր ունենալու։ Միանշանակ խոսքը չի գնում միայն Եվրոասոցիացիայի մասին, այսինքն մենք այդ ժամանակվա ընթացքում, վերջին 11 տարվա ընթացքում պետք է անցնենք երկար ճանապարհ դեպի արևմուտք։ Մենք պետք է ասոցացվենք Փարիզ բունի իմաստով Եվրամիության հետ, ասոցացվենք քաղաքակիրթ աշխարհի հետ, այլ ոչ թե Ռուսաստանի եւ նրա միությունների, ինչը նշանակում է նաեւ Ադրբեջանի հետ։ Մենք տեսանք ինչ տեղ ունեցավ եւ ես կարծում եմ, որ ժամանակն է եկել վերջապես հասկանալ, որ ռուսական ազդեցության գոտում մենք ունենք միայն մեկ հեռանկար՝ նոր պատերազմ, նոր պարտություն, նոր պայմանական սեպտեմբերի 3։ Ես չգիտեմ ինչ կերպով կարող է դա արտացոլվել։ Ռուսները իհարկե կնախընտրեն միութենական պետություն, տեսնեն Հայաստանի միութենական պետության կազմում, այսինքն այնինչ Հայաստանից կմնա այդ դեպքում, եթե լինի այդ ամենը, ինչ որ նրանք պատրաստում են եւ նախագծում են Հայաստանի համար, ու այս կարող է լինել նաեւ տարբերակներ, օրինակ վերադարձ
ռուսական հարթակ Ադրբեջանի հետ բանակցություններում։ Տեսեք Լավրովը ինչ է խոսում, բավականին ցինիկ է պահում իրեն, ասում է. «Իսկ Աստծո, եթե հայերը ցանկանում են եւ եթե կարող են, թող գնան Ադրբեջանի հետ երկկողմանի բանակցեն»։ Սա ինչ է նշանակում, եթե փորձենք դիվանագիտական լեզվից թարգմանել։ Նա նշանակում է հետեւյալը. Ադրբեջանի հետ բանակցելով դու բանակցում ես ինձ հետ։ Սա է ասում մեզ ռուսը։ Եվ այս մասին մենք բազմից ենք խոսել, բազմից ենք զգուշացրել, որ այո, այսօր, եթե մենք գնում ենք, վերադառնում ենք ռուսական ֆորմատ, ուրեմն մենք բանակցում ենք ոչ թե մեկ թշնամու և մեկ միջնորդի մասնակցությամբ, այլ մենք բանակցում ենք երկու թշնամու և մեր Հայաստանը բանակցելու է երկու թշնամու հետ։ Հիմա մենք տեսնում ենք, որ այս ամենը ստացել է նոր ձև, նոր կերպ, եւ նույնիսկ բանակցելով Ադրբեջանի հետ երկկողմանի ֆորմատով մենք շարունակում ենք բանակցել նաեւ Ռուսաստանի հետ, որովհետեւ Ալիևի դիրքորոշումը իր մեջ միանշանակ պարունակում է նաեւ մեկ կարևոր գերխնդիր, որը դրված է նրա առջև Պուտինի կողմից. ռուսական շահերի պաշտպանությունը հայ-ադրբեջանական գործընթացում։ Հիմա անդրադառնանք նրան, թե ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է մեկ բան. Չի կարող լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորում, որտեղ հաշվի չեն առնվում Ռուսաստանի շահերը, այն Ռուսաստանի, որ այսօր ասոցացվում է եւ նույնականացվում է Վլադիմիր Պուտինի հետ, իսկ դա նշանակում է իր հերթին եւս մեկ բան, չի կարող լինել խաղաղություն ընդհանրապես, որովհետեւ Ռուսաստանի դերակատարումը 91 թվականից այս տարածաշրջանում եղել է դեստրուկտիվ։ Ես ինչու եմ ասում 91 թվականից, որովհետև ԽՍՀՄ-ի փլուզման տարին է։ Մինչ այդ քաղաքականությունը նույնն է եղել մեծ հաշվով, այսինքն բաժանիր եւ տիրիր։ 91 թվականից արհեստականորեն ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը եւ դա բերել է նրան, ինչ մենք տեսնում ենք։ Հիմա Լեռնային Ղարաբաղը ռուսների և ադրբեջանցիների ջանքերով, նաև առանձին հայկական ազգանուններ ունեցող սուբյեկտների ջանքերով, այլևս որպես գործոն չկա, մնացել է Հայաստանը, մնացել է հայ-ադրբեջանական կարգավորումը։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է մեկ բան. պետք է անել ամեն ինչ, որպեսզի այդ կարգավորումը բարեհաջող և տրամաբանական ավարտ չունենա։ Ինչ է պետք անել դրա համար? Սաբոտաժի ենթարկել այդ գործընթացը, այսինքն անել այն, ինչում Ռուսաստանը, ճիշտ է կռահել, մեղադրում է Հայաստանին։ Խոսքը այս մասին է։ Եվ այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը գերադասում է արդարանալ, նշելով, որ ինքը սաբոտաժի չի ենթարկում։ Եվ մեծ հաշվով չի թվարկում այն ամենը, ինչը արել է Ռուսաստանը, որպեսզի այդ գործընթացը սաբոտաժի ենթարկվի, որպեսզի թղթի կտորը, որը ստորագրվել է Երակոմ ձևաչափով նոյեմբերին 20 թվականի, դառնա իրական թղթի կտոր, որևէ կետ չիրականացվի, բայց արի ու տես, որ այս ամենի համատեքստում ռուսները եւ նրանց ադրբեջանական դաշնակիցները շարունակում են հիշել 9-րդ կետի մասին, որը իրենք կոչում են Զանգեզուրի միջանցք։ Մենք կոչում ենք կոմունիկացիաների վերաբացում։ Հիմա որտեղ հասանք այս ամենի համատեքստում։ Սեպտեմբերի 3-ի վտանգը իրականում շարունակում է լինել, շարունակում է գոյություն ունենալ, առնվազն ոչ միայն հայկական հասարակական մակարդակում, մեր հասարակության մեջ, սա մեր ներպետական խնդիրն է, այլ նաև շարունակում է գոյություն ունենալ տարբեր մեր գործընկերների մոտ, այդ թվում նաև գործընկերների, որոնցից մեծ հաշվով կախված այսօր մեր երկրի անվտանգությունը, Եվրամիության տարբեր երկրներում, Բրյուսելում, Վաշինգտոնում, այնտեղ որևէ վստահություն կապված Հայաստանի հեռանկարների հետ չկա։ Ինչ ենք մենք անում? Մենք անում ենք այն, ինչում ժամանակին մեղադրում ենք Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, մեր իշխանությունն է դա անում։ Փորձում ենք շարունակել նստել երկու աթոռի վրա։ Նրանք փորձեցին նստել երկու աթոռի վրա, մենք տեսանք վերջում ինչ տեղ ունեցավ, երկու աթոռն էլ նրանց քամակի տակից քաշեցին և հանեցին, ներողություն եմ խնդրում արտահայտության համար։ Մենք մնացինք օդում, աթոռը իրենց տակից քաշեցին, բայց օդում մնացինք մենք և վճարեցինք այդ ավանտյուրիստական քաղաքականության համար, որում չկար գրեթե մեկ քաղաքական տար, այլ կար միայն և միայն սեփական կաշին փրկելու ցանկություն և հարստանալու ցանկություն, այդ ամենի հետևանքը մենք տեսանք։
մի քանի հազար կորցրած կյանքեր եւ մեր հայրենիքի կորցրած մի մասը, որը կորցրել է մեզ համար, գոնե այս փուլում։ Ես կարծում եմ, որ ժամանակն է եկել վերջապես հասկանալ, որ նստել երկու աթոռի վրա չի հաջողվի։ Եվ Եվը վաղուց անցյալ է։ Եվ մենք այդ անցյալի համար վճարել ենք շատ մեծ գին այդ ցանկությունների համար, մեր առանձին իշխանիկների։ Հիմա եկել է ժամանակը վերջապես սթափվել եւ հասկանալ, որ ճանապարհը մեկն է։ Մենք պետք է ընտրենք մեկ աթոռ եւ փորձենք գոնե տեղավորվենք այդ աթոռի վրա, որովհետեւ մենք հիմա ուտում ենք, մենք նույնիսկ աթոռի վրա չենք։ Որովհետեւ մեզ չեն վստահում ոչ այնտեղ, Ռուսաստանում, ոչ էլ այստեղ, տվյալ դեպքում Արևմուտքում։ Միջև վերջ մեզ որևէ մեկը չի վստահում։ Եվ սա ինչ է, եթե ոչ տասնյակ տարիներով Հայաստանի իշխանիկների ավանտյուրիզմի, քաղաքական ավանտյուրիզմի հետևանք։ Ես կարծում եմ, եկել է ժամանակը հրաժարվել այդ ավանտյուրիզմից, կողմնորոշվել վերջապես, ընտրել մեկ ճանապարհ եւ գնալ այդ ճանապարհով, որովհետեւ Հայաստանի նման պետությունը չի կարող խաղալ տարբեր խաղատախտակներում, մանավանդ հաշվի առնելով, որ մեկ խաղատախտակում մենք ընդհանրապես քարեր այսօր չունենք։ Չունենք, գոյություն չունի, մենք չունենք հնարավորություն խաղալ ռուսական տախտակում, որովհետև Ռուսաստանը ունի ամենասեղ եւ ամենամտերիմ աֆելացիան Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ, ինչու ոչ։ Ես կարծում եմ, Պուտինյան Բաքվի այցը, Բաքու այցը, վերջին այցը դրա վառապացույցն է։ Մենք չգիտենք իհարկե ինչի մասին է խոսվել, բայց կարող ենք կռահել։ Մենք պետք է հասկանանք, որ այն ինչից մենք բոլորս վախենում ենք, Ադրբեջանի հերթական ագրեսիան, հարձակումը Հայաստանի վրա, շատ սերտ շահկապված է այս խնդրի հետ։ Մենք ո՞ր աթոռի վրա ենք գտնվում եւ արդյոք մենք նստած ենք աթոռներից մեկի վրա գոնե։ Նստած չենք, պետք է փորձենք նստել։ Եվ այդ սեպտեմբերի 3-ի հերանակարը, որը պահպանվում է եւ որը դամոկլյան սուրի պես կախված է մեր հայերիս, հայ ժողովրդի, հայ ազգի գլխին, այդ ամենը միայն եւ միայն համապարտում է այդ հերանակարը։ Մեզանից մի օր կարող են բոլորը ուղղակի երես թեքել։ Մենք տեսանք ինչ եղավ այն ժամանակ, երբ որ բոլորը երես են թեքում սեպտեմբերի 23-ին։ Սեպտեմբերին մենք տեսանք ինչ եղավ Արցախում, որովհետև բոլորը երես թեքեցին, բոլորը համաձայնվեցին Ադրբեջանի հետ։ Իսկ դա ինչ էր, եթե ոչ մեր հայ քաղաքական մտքի թռիչքի արգասիք։ Ով էր այդտեղ մեղավոր, որ եղավ կոնսենսուս։ Կոնսենսուսի եկած ուժերը, ես կարծում եմ, որ ոչ։ Տասնյակ տարիներով ստեղծվել է իրավիճակ, որը բերել է Արցախի ադրբեջանական կլանմանը Ադրբեջանի կողմից։ Եվ այդ իրավիճակը, երբ որ ստեղծվում էր, մեր իշխանավորները մատամատին չէին խփում։ Հիմա Արցախի անկախության հռչակագրի ընդունման օրը, սեպտեմբերի 2-ին, բոլորը դուրս են եկել, մեծ-մեծ խոսում են։ Մենք այսպես, մենք այնպես, պիտի, պետք է Ղարաբաղը դառնա սա, դառնա նա։ Որ Ղարաբաղը ռեալ հնարավոր էր միացնել Հայաստանին, դուք ձեր մատը մատին չէիք խփում դրա համար։ Երբ որ Ղարաբաղը ռեալ հնարավոր էր փրկել, նույնիսկ այն Ղարաբաղը, որ արդեն գտնվում էր Ադրբեջանի կողմից բլոկադայում, դուք մատը մատին չէիք խփում։ Իսկ այսօր դուրս եք եկել, հայրենասիրական ճառեր եք խոսում։ Ես կարող էի տրամաբանական ավարտել, ասել ամոթ է, բայց ամոթանքը դա այն ճանապարհը չէ, որով մենք կարող ենք ամոթանք տալը հասնել որևէ արդյունքի։ Մենք ուղղակի պետք է սթափվենք եւ հասկանանք, որ մենք կարող ենք փոխել այս իրավիճակը միայն մեկ դեպքում, եթե վերջնականապես կողմնորոշվենք եւ հասկանանք, որտեղ ունենք Հայաստանի Հանրապետության շահերի հետ նույնական շահեր։ Իսկ որտեղ չունենք, որտեղ են մեր թշնամական շահերը, մոռանանք պատրանքները, հեռու պահենք մեզ պատրանքներից եւ վերադառնանք իրական քաղաքականություն, որովհետեւ սեպտեմբերի 3-ի սինդրոմը, ես դա այդպես եմ անվանում, կարող է բերել մեր հերթական պարտությանը, որովհետեւ դա ուղիղ ճանապարհ է, ուղիղ ճանապարհ է դեպի միջազգային կոնսենսուսի ձևավորում, այս անգամ արդեն Հայաստանի նկատմամբ։ Եթե մենք չսթափվենք եւ չհասկանանք, որ
չի կարելի ձվերը դնել մեկ զամբյուղի մեջ եւ դրանից հետո խոսել երկու աթոռի մասին։ Չի կարելի սեպտեմբերի 3-ին գնալ Ռուսաստան, մտնել Ռուսաստանի տակ վերջնականապես եւ խոսել անվտանգության մասին։ Չի կարելի եւ հնարավոր չէ պահպանել Արցախը հայկական, եթե դու Արցախի բանալիները տալիս ես քո թշնամուն։ Դու կարող ես ունենալ քո շահերի պաշտպանությունը եւ կարող ես ունենալ ազգային առաջընթաց միայն մեկ դեպքում, եւ քո իրավունքները քո ձեռքում են եւ քո խաղակարտերով միջազգային խաղատախտակի վրա խաղում ես դու, այլ ոչ թե տալիս ես դա ուրիշին, տվյալ դեպքում Ռուսաստանին։ Մենք իրավունք չունենք կրկնել սեպտեմբերի 3-ը, եւ մենք պարտավոր ենք բոլոր մեր գործընկերներին բացատրել եւ ոչ միայն խոսքով, այլ նաեւ գործով ցույց տալ, որ այդ վտանգը այլևս Հայաստանի Հանրապետության վրա կախված չէ, եւ մենք պատրաստ ենք գնալ լրիվ այլ ճանապարհով, գնալ դեպի մեր ապագա, գնալ այն ճանապարհով, որտեղ կա ապագա։ Կներեք, որ ավարտեցի այս բարերով, ես որևէ առնչություն չունեմ քաղաքացիական պայմանագրի եւ նրա նախընտրական խոստումների հետ, բայց այնուամենայնիվ Հայաստանի ապագան արևմուտքում է, եւ չտեսնել եւ չհասկանալ դա նշանակում է լինել քաղաքականապես կույր։ Իսկ լինել քաղաքականապես կույր նշանակում է լինել Հայաստանի Հանրապետության շահերի եւ հայ ժողովրդի շահերի թշնամի։ Մենք կվերադառնանք տաղավար կարճատարից հետո։ Շենքը կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ես ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում, դուռ, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքից նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Վերթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Մենք ապրում ենք հարաբոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարեւոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Mm-hmm.
առաջին անգամ երբ խփեցին, ես մտածեցի էտի երևի դպրոցի վարոտեն է, փակվեց, ուղակի քամուց, բայց արդեն երկրորդ գմփոցից ես հասկացա, որ չէ, էսի ուրիշ բան է, էսի պատերազմի նշան է։ Ես Facebook-յան էջով ուղակի գտա համար, հեռախոսահամար, որի վրա փորձեցի զանգել խնդրանքով, չգիտես ինչու, կարծես Աստված ասում էր, այս համարի տակ գտնվող անձը ձեզ պետքա որ օգնի։ Նպատակ եմ դրել իմ առջե, որ հիմիկվանից հետո ես սերունդ եմ դաստիարակելու միայն ապացուցելով, որ թշնամին թշնամի է, և դաստիարակելով, որ թշնամուն միայն պետքա ոչնչացնես, ուրիշ ոչինչ, որովհետև թշնամին ուրիշ լեզու չի հասկանում։ Վերադառնալով Արցախ իրենց ամեն մի ադրբեջանական դրոշի տակ, ես ամեն մի ադրբեջանցի զինվոր եմ թաղելու իմ ձեռքով։ Եթե նույնիսկ այսօր հնարավորություն ձեռք բերվի հետ վերադառնալ, ես այս տունը նույնպես չէի թողնի, որովհետև արդեն իմ շունչի, իմ հոգին այստեղ ես ներել եմ դրել։ Բարև ձեզ, առաջին լրատվականը գտնվում է Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում։ Արվեստի պատմության թանգարանի այս ներսի շքեղ ինտերիերի համար կայսերը, այսպես ասած, ժամանակակից լեզվով մրցույթ է հայտարարել, և ամբողջ այս նկարները, ինչպես տեսնում եք, Քլիմտի գործերն են։ Արվեստի այս տաճարում մարդիկ վայելում են իրենց ընթրիքը, գինին։ Իթիվը սայլոց այստեղ ներկայացված է նաև Տիգրան Մեծի ժամանակաշրջանի դրամը, ու գրված է Տիգրան Մեծ, Արմենիա, այս ամենը ներկայացված է։ Արաքսը մեզ ցույց տվեց Աբգար թագավորի պատմական նամակը Քրիստոսին ու Քրիստոսի պատասխանը։
Արդեն երկրորդ տարին է գալիս եմ Հայաստան։ Անկեղծ պետք է ասեմ, ինձ զգում եմ ինչպես տանը։ Աշխատել եմ նաև Տավուշի մարզում, հնագիտական նախագծերի շրջանակում։ Մենք պեղել ենք մի քանի ուշ միջնադարյան գերեզմաններ, որոնց մեծ մասը լավ պահպանված են, որոշները ոչ այնքան։ Գուցե զբոսաշրջիկի տեսակետից եմ ասում, բայց սիրում եմ նուրը և ամեն ինչ կապված նրան հետ, լինի հուշանվեր թե այլ բան։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Միացել ենք Ստեփանակերտ։ Կզրուցենք Լոնդոն։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու Դորդի գլխավոր խմբագիր Տիխին Ջիտբեի հետ։ Սա առաջինն է, աշխարհաս փյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Շառնակում ենք մեր եթերը հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Բարև ձեզ։ Կարծես թե ամենաթարմ լուրը, ամենակարևոր լուրը այս պահին, որը մենք կարող ենք կապել տարածաշրջանի հետ, դա Թուրքիայի մտադրությունն է։ Թուրքիան դիմել է BRICS ընդունվելու կապակցությամբ և նշվում է, որ այդ հարցը քննարկվելու է Ռուսաստանում, Ռուսաստանում BRICS-ի սամիտի ժամանակ, հոկտեմբերի 22-ից 24-ը ընկած ժամանակահատվածում։ Եթե մենք այդ ամենին նաև գումարում ենք Ադրբեջանի հայտնած ցանկությունը, որը Ադրբեջանը հայտնել է այդ թվում նաև մասնակցել BRICS-ում, բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծում։ Ըստ ձեզ, ո՞րն է մոտիվացիան և այսօր և արդյոք այդ երկու երկրների այդ ցանկության միջև կա անմիջական կապ։ Շնորհակալ եմ։
Տեսեք, այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ վերջին տարիների ընթացքում BRICS կազմակերպությունը կարծես թե ընդլայնվելու միտումներ է արտանագրում, այն որում տարբեր աշխարհագրական ուրեմն շրջաններ ընդգրկելով։ Անցյալ տարի ես հիշեցնեմ, որ կազմակերպության անդամ են դարձել ՀՀ Արաբական Միացյալ Էմիրությունները, Եգիպտոսը, Իրանը, եթե չեմ սխալվում, և Թուրքիայի հայտը դեռևս անցած տարի մերժվել էր, և դա էլի պայմանավորված էր որոշ կարևոր խնդիրներով, հատկապես Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունը։ Այսինքն, այստեղ BRICS-ը ինքը իր հիմքով առավելապես լինելով տնտեսական կազմակերպություն, այնուամենայնիվ տեսնում ենք, որ քաղաքական որոշակի ուրեմն բաղադրիչ էլի գործարկվում է, և օբյեկտիվորեն այդպես էլ պետք է լինի, և BRICS-ի անդամակցությունը կամ անդամակցության կամ BRICS-ի կազմի ընդլայնումը որոշակի բնականաբար քաղաքական հիմքեր և նախապայմաններ է պարունակում։ Թուրքիայի BRICS-ին անդամակցելու նպատակը դեռևս անցած տարի էր նաև նշում, հիմնական բնականաբար տնտեսական է, քանի որ գիտենք, որ տևական ժամանակ է Թուրքիան ունի տնտեսական խնդիրներ և փորձում է տարբեր տնտեսական ձևաչափերում իր անդամակցության կամ իր մասնակցության ընդլայնման եղանակով աղթարել այդ տնտեսական խնդիրները, բայց նաև Թուրքիայի մասնակցությանը ոչնչացնելու փորձերը և քայլերը դրանք էլ բնականաբար քաղաքական են, և ես կարծում եմ անցյալ տարի օրինակ Թուրքիայի անդամակցության չարտոնը պայմանավորված էր նրանով, որ Ռուսաստան-Թուրքիա խնդիրներում հարաբերության խնդիրները առաջացել, հատկապես պայմանավորված ՆԱՏՕ-ի ընդլայնման պրոցեսում Թուրքիայի քաղաքականությամբ, եթե քիշեք, նախ Թուրքիան արտոնեց Ֆինլանդիայի անդամակցությունը, ապա Շվեդիայի անդամակցությանը հետ կապված որոշակի բանակցություններից հետո արտոնեց նաև Շվեդիայի անդամակցությունը։ Այսինքն, սա բնականաբար խնդրահարույց է Ռուսաստանի հետ հարաբերությունը, որտեղ տևական ժամանակ այս խնդիրը Թուրքիան վաճառում է Ռուսաստանի վրա ինչ-ինչ դիվիդենդներ ձեռք բերելու համար։ Այնպիսով կարծում եմ, որ այս պահին կա քաղաքական, կա տնտեսական շարժ Թուրքիայի կողմից BRICS-ի անդամ դառնալու, այսինքն նախկին մոտիվացիան չի փոխվել, բայց թե Ռուսաստանի վարկագից այս անգամ ինչպես կլինի, ես կդժվարանամ դրան պատասխանել, որովհետև չի բացառում, որ այնուամենայնիվ Ադրբեջանի հետ նաև Թուրքիայի անդամակցությունը արտոնում է, բայց միայն ժամանակ չի բացառում, որ երկուսն էլ չլինեն կամ երկուսը որևէ հատկապես Թուրքիայի անդամակցությունը չլինի, որովհետև կրկնում սա այստեղ քաղաքական բաղադրիչն է կարևոր, և զուգահեռաբար ընդառնում են ակտիվ բնականաբար կուլիսային քաղաքական սակարկությունը։ Կա կարծիք, որ իրականում Ադրբեջանին BRICS է տանում հենց Ռուսաստանը, դուք կիսում եք այդ կարծիքը, Ռուսաստանը շահագրգռված է դրան։ Այո, շահագրգռված է, որովհետև մենք տևական ժամանակի ականատեսենք մի շատ նուրբ գործընթացը մեր տարածաշրջանում, այսինքն որը պայմանավորված է կամ որը տեղի ունենում Ադրբեջանի շուրջ, այսինքն մեր տարածաշրջանում մրցակցությունը Թուրքիայի և Ռուսաստանի միջև ակնհայտ երևացող մրցակցությունը, և այդ մրցակցությունը երեք երկրներում է միաժամանակ, թե Հայաստանում, թե Վրաստանում, և թե հատկապես Ադրբեջանում, և այստեղ դուք քանի որ հարցն ավելի կոնկրետացեք Ադրբեջանի հետ կապված, մենք նկատում ենք, թե ինչպես Ադրբեջանը փորձում է 2020 թվականից էականորեն մեծացած թուրքական
ազդեցությունը թույլացնել եւ կամ հավասարակշռել։ Իսկ դա ինչպես կարող է լինել նաեւ Ռուսաստանի հետ հարաբերությունների միջոցով, ինչպես միշտ է եղել։ Դա զուգահեռաբար իհարկե իրականացվում է նաեւ շատ ավելի արևելյան Չինաստանի իհարկե հետ համագործակցությամբ, հատկապես տնտեսական մակարդակում, որտեղ ամենամասնիկ առաջ այդ երկու երկրների միջև ռազմավարական համագործակցության վերաբերյալ համաձայնագիր փաստաթուղթ ստանալու։ Բայց նաև Ռուսաստանի միջոցով, որտեղ ավանդաբար մենք ականատես ենք եղել այս երկու երկրների միջև Թուրքիայի ու Ռուսաստանի միջև մրցակցությունը տարածաշրջանում շրջանում ամբողջապես առանձին երկրներ։ Հիմա քանի որ ալևը, ինչպես արդեն նշեցի, նկատելիորեն խնդիր է դրել թուլացնել Թուրքիայի ազդեցությունը, եւ Ռուսաստանն էլ փորձում է Ադրբեջանի միջոցով գոնե պահպանել տարածաշրջանում, այս տարածաշրջանի իրենց գնահատմամբ ամենա կարող երկրի միջոցով իրենց ներկայությունը տարածաշրջանում, բնականաբար փորձելու է Ադրբեջանի ևս ստանալ BRICS, եւ հենց այստեղ է, ես եթե նկատեցիք, միանշանակ պատասխան չտվեցի, թե արդյոք ինչ հանգուցալություն կլինի այդ ընդլայնման գործընթացը, որտեղ նույն այդ մրցակցության համատեքստում գուցե Թուրքիայի մասնակցությունը, անդամակցությունը BRICS-ին չարթոնվի, բայց Ադրբեջանն արթոնվի։ Այսինքն այս նույն պրոցեսները կան, եւ քանի որ մենք ակտիվ քաղաքական պրոցեսների ականատես ենք եւ դրանց մեծամասնությունը կամ ավելի մեծ մասշտաբը ցավալը ոչ հրապարակային մակարդակում է, դրա համար այս իրավիճակում հստակ կոնկրետ կանխատեսումներ անելը բավականաչափ բարդ է։ Իրանի արտգործնախարարի խորհրդական, Իրանի արտգործնախարարության Եվրասիայի դեպարտամենտի ղեկավար Մոստաֆա Դեմիրչիլուն հանդիպել է Թեհրանում ռուսական դեսպանի հետ, եւ հանդիպան ժամանակ հերթական անգամ խոսել է Իրանի կարմիր գծերի մասից, մեր տարածաշրջանում, եւ ընդգծել է, որ Իրանը պաշտպանում է տարածաշրջանում անվտանգությունը, պաշտպանում է եւ կողմնակից է, որ լինի խաղաղություն եւ ստաբիլ իրավիճակ։ Մի խոսքով հայտնի է, հա, Իրանի դիրքորոշումը, հերթական անգամ այդ բոլոր թեզերը եւ նարատիվները պարոն Դեմիրչիլուն շեշտել է։ Ինչ է տեղի ունենում ռուս ադրբեջանական եւ ռուս իրանական հարաբերություններում, ինչը առիթ է տալիս այսպիսի հայտարարություններ հնչեցնել հերթական անգամ եւ հերթական անգամ խոսել Իրանի շեշտադրումների եւ քաղաքականության մասին։ Ինձ համար էլ անկեղծ ասած, երբ որ ես էլ այդ տեղեկատվությանը ցանոթացա, առաջին հայացքից իհարկե այսպես տարօրինակ է թվում, թե ինչու կրկին Իրանը Ռուսաստանի հետ այդ դեսպանի հետ հանդիպման մակարդակում վերահաստատել է իր կարմիր գծերը, բայց մի այսպիսի կարևոր ներկություն կա, այդ մասին նախորդին նշեցի, բայց հիմա էլ ուզում եմ շեշտադրել։ Մեր տարածաշրջանում չերևացող, բայց ահռելի ցավալով մրցակցություն է ընթանում, այսինքն Հարավային Կովկասում նրան արևան երեք տերությունների միջև, եւ այդ մրցակցության հետ կապված շատ մեծ է անվստահության մթնոլորտը մեկը մյուսի նկատմամբ։ Թուրքիան չի վստահում Ռուսաստանին, Ռուսաստանը չի վստահում Թուրքիային, Իրանը չի վստահում Թուրքիային, Թուրքիան Իրանին, Իրանը չի վստահում Ռուսաստանին, Ռուսաստանը չի վստահում Իրանին։ Այսինքն թվում է, թե դրական միջավայր կա փոխգործակցության, երեք գումարած երեքի մասին են խոսում, տարբեր ձևաչափերով ինչ-որ բանակցություններ են նախաձեռնում, բայց այն պրոցեսների մի ահռելի ցավան, ինչպես արդեն ասել, գաղտնի է եւ այսպես կուլիսային է, այդ անվստահությունը կա։ Օրինակ նույն իրանական կողմի մոտեցումը Ռուսաստանի վերջին ակտիվացման Ադրբեջանում, սա ակնհայտ է, այսինքն այդ անվստահության գործում ակնհայտ է, թե նրանք նորից կարծում են, թե գոնե փորձագիտական գնահատականներ, որ չի բացառում կրկին որ այդ միջնացքի թեմա ակտուալ է,
Եվ փորձեր նոյեմբերի հիմնով, նոյեմբերի հիմնի սկզբունքների իմաբրա 2020 թվականի փաստաթուղթի սկզբունքների իմաբրա այդ ապաշրջապակում իրականացվել։ Սա է, բնականաբար, ինչպես 20 թվականին են դեռևս իրանական կողմից անդրադարձրել, իրենց համար ներդրումը տարածաշրջանում սահմանների փոփոխության հնարավորություն կամ պետությունների տարածքային ամբողջականության խախտման հնարավորություն։ Սա է պատճառը, որ այդ Ռուսաստանի ակտիվացումը, ռուսական կողմից կրկին այդ ապաշրջապատման թեմայի ակտիվացումը, իրանական կողմը, այսպես իրանական կողմը դրանում որոշակի վտանգներ է նկատում, եւ ես կարծում եմ, որ վերջին շրջանում կրկին ակտիվացած այս վերձները դրա մասին են վկայում։ Իհարկե չեմ բացառում, որ կան որոշ հետախուզական տվյալներ, տեղեկատվություն եւս տարբեր երկրներում ընթացող բանակցային պրոցեսներից, որ հետևանքով է իրանական կողմը հարկի համարել Ռուսաստանին հիշեցնել իր կարմիր գծեր այս տարածաշրջանում։ Ես ճիշտ եմ հասկանում տրամաբանությունը, պարոն Պետրոսյան, որ մեծ հաշվով այդ փոխադարձ անվստահությունը Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև, Ռուսաստանի եւ Իրանի միջև, Իրանի եւ Թուրքիայի միջև մեծ հաշվով դա Հայաստանին ձեռնտու է, հաշվի առնելով, որ կոնսենսուսը Իրանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև մեր տարածաշրջանում Հայաստանի համար կարող է ավարտվել միայն եւ միայն մեկ բանով՝ կատաստրոֆայով։ Մրցակցությունը լավ է, եթե այդ մրցակցությունը դրական է, կանխատեսելի է, բայց երբ որ այդ մրցակցությունը անկանխատեսելի է, շրջանակներում կարող են գործարկվել այնպիսի գործիքներ, որոնք ակասում են գոնե միջազգային իրավական կամ պետությունների միջև ընդունված այդ մրցակցության գործիքակազմին, դա արդեն վտանգներ է ներկայացնում, իսկ աշխարհում ներկայում եւ մեր տարածաշրջանում աստղապես եղած իրողությունները մեծ վտանգություն են առաջացնում, որ կարող են օնակ լինել ստվերային գործակներ, ասենք երկուսով կարող են մեկին, այսպես մեր Երևանյան աշխարհաբարով աստղ կցել, այո, կարող են երկուսով միանալ մեկին կցել, օրինակ նույն Սիրիայում նման process կար անցյալ տարվա սկզբից, 2022-ի սկզբից, երբ որ Ռուսաստան ու Թուրքիան ուզում էին Իրանին գցել եւ այսպես դասը տարածին ինչ-որ ձևաչափ ստեղծել հարաբերական, այսինքն այս կա եւ մեր տարածաշրջան, օրինակ այո, օրինակ դրական է, որ այս պահին ասենք Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի համար չերևացող, բայց շատ կարեւոր օրակարգային խնդիր է, որի միջոցով Թուրքիան տեսնում է տարածաշրջանում ազդեցությունը մեծացնելու միջոց, բայց Ադրբեջանը սահմանափակում է Թուրքիայի ուրեմն այս հնարավորությունը իր նախապայմանները առաջ բերելով։ Մյուս կողմից, օրինակ, Ադրբեջանը փորձում է դուրս գալ Թուրքիայի ազդեցությունից, ավելի մեծացնելով Ռուսաստանի հետ համագործակցության շրջանակը, բայց միևնույն ժամանակ ռուսների մոտ կա այդ մտահոգությունը, որ օրինակ միևնույն է, որքան էլ Ադրբեջանը այս պահին ցույց է տալիս դրական կամ ձևավորում է դրական մտքով երկկողմ հարաբերությունները, չի բացառում, որ տակից ինչ-որ այլ պայմանավորվածություններ կան, դիցուք օրինակ ռուսների հետ բանակցություններում հայտարարում, որ կողմը ռուսական ձևաչափերում Հայաստանի հետ կարգավորման գործընթացի վերականգնման կամ կողմը, որպեսզի այդ ապաշրջապատման գործընթացը տեղի ունենա նոյեմբերի մի փաստաթղթի համարը, բայց Հայաստանի հետ բանակցություններում կամ արևմտյան երկրների հետ շփումներում դիցուք օրինակ քննարկում է առանց ռուսական միջնորդության, գուցե ուրեմն շատ ավելի փափուկ վերահսկման գործիքակազմով ապաշրջապակման մասին է բանակցում, եւ ի վերջո կարող են հենց այս տրամաբանությամբ էլ գա պայմանավորվածություն, այսինքն կամ խոսում է ռուսական միջնորդության հետ, ռուսական միջնորդության ընդունելության մասին, բայց շատ ավելի փորձում է Հայաստանը
բանացեն երկում ձևաչափով, այսինքն այս անվստահությունը բոլորի մոտ էլ կա, բոլորի կրկնում եմ, հա, նույնը օրինակ որքան էլ մենք խոսում ենք Իրան-Հայաստան հարաբերություններում անխնդիր այդ դրանց հարաբերությունների բնույթի մասին, բայց այդ նույն անվստահությունը այսօր նույն իրանցիների մոտ կա, Հայաստանի հանրության, հատկապես արևմտյան ուղղության քաղաքականության նկատմամբ, հա, ինչ հիմա եվրոպական դիտորդական առաքելության խնդիրը ամենառիթով բարձրաձայնում է, որ իրենց համար պրոբլեմատիկ է կամ ընդհանրապես օրինակ արևմուտքի հետ հարաբերությունների խորացումը։ Այս անվստահությունը կա, բայց կրկնում սա օբյեկտիվ է, որտեղ սա պայմանավորված է աշխարհում ձևորած իրողություններով, և քանի դեռ տեսեք ժամանակային առումը կա, այս 24 թվականի մինչև ավարտը այս պրոցեսները տարբեր հատկապես կուլիսային պրոցեսները շատ են ակտիվանալու, մինչև Միացյալ Նահանգներում ընտրությունների ավարտը և այդ դրանց արդյունքների արդեն ուրեմն ամփոփումը, որից հետո գուցե փոխվի արդեն կամ հարաբերությունների շփումների ձևաչափը, կամ որոշակի գոնե այսպես կարգավորումներ լինեն կամ կանոններ սահմանվեն այդ հարաբերվելու ուրեմն տարբեր ձևաչափերով։ Հետևաբար, քանի որ այս անկայունությունը անորոշություն դեռևս մի քանի ամիս շարունակվելու է, յուրաքանչյուրը փորձում է օգտվել դրանից և առավելագույն դիվիդենդներ շահել, որտեղ հիմա որևէ կա պայմանավորություն, հիմա որևէ այսպես որոշակիություն և երկողմյա ընդհանրապես տարածաշրջանային համագործակցության տրամաբանության մեջ ակնկալելը մեղմ ասած միամտություն կլինի։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով, տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքը առաջինի եթերում, կհանդիպենք։ Կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք հանդրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Ես մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր, ուրեմն իձյան։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իձյան։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում, դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս, Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում, դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել, հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։